Սայքերուստան կերության ուղիղ եթերում ազդարար լրատվականի գլխավոր թողարկում նտաղավարում աշխատումը Ելենա Ավետիսյանը, բարև ձեզ։ Օրվա հիմնական թեմաները նախակիրճ։ Հունիսի 1-ին Հանրապետության քննական կենտրոններում մեկնարկել է միասնական քննությունների առաջին փուլը, դիմումատուների թիվը շուրջ 15,000 է։ Գյումրին Հանրապետության երրորդ փոշոտ քաղաքն է, այստեղ կանաչ գոտիների առկայությունը մեծ նշանակություն ունի։ Գյումրու քաղաքապետարանը ծառերի թփերի ուսացիլների տնկում է իրականացրել։ Հունիսի 1-ին անցկացվել է Գունավորենք քաղաքը խորագրով միջոցառում երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպության, Հայկական Կարիտաս բարեսիրական հասարակական կազմակերպության փոքրիկ իշխան և Արևակ երեխաների ցերեկային խնամքի կենտրոնների ներկայացուցիչների ջանքերով։ Միջոցառումների ծիածան ծրագրի շրջանակներում Գուսանագյուղ համայնքի փոքրիկները գյուղում գործող այվազ ցուցասրահում իրենց ձեռքի աշխատանքներն են ներկայացրել։ Գյումրու շախմատի ֆեդերացիայի նախաձեռնությամբ Արագ շախմատի յուրատիպ մրցաշար է անցկացվել նվիրված երեխաների պաշտպանության միջազգային օրվան։ Հունիսի 1-ը երեխաների պաշտպանության միջազգային օրն է, որը սահմանվել է 1925 թվականին Ժնևում երեխաների պաշտպանությանը նվիրված համաշխարհային կոնֆերանսի ընթացքում։ Երեխաների պաշտպանության օրը անցկացնելու որոշումը ընդունել կանանց ժողովրդավարական միջազգային դաշինքը 1949 թվականին, ինչին ՄԱԿ-ը հավանություն տալով հայտարարել է, որ երեխաների կյանքի և առողջության պաշտպանության հարցն իր գործունեության գերակա ուղղություններից մեկն է։ Առաջին անգամ հունիսի 1-ը նշվել է որպես երեխաների պաշտպանության միջազգային օր 1950 թվականին։ Գյումրու տիկնիկային թատրոնում Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը պատվոգրեր և նվերներ է հանձնել տաղանդաշատ երեխաներին, այնուհետ կայացել է Մերկուրովի նկարչական դպրոցի Սան Սուրեն Թադևոսյանի անհատական ցուցահանդեսը։ Հունիսի 1-ով չի որ այսօր միջազգային պաշտպանության օր ենք համարում, մենք համարում ենք, որ մենք պետք է պաշտպանենք բոլոր մեր երեխաներին և կարողանանք նրանց կողքին կանգնել, որպեսզի նրանք երջանիկ լինեն և երջանիկ ապրեն Գյումրի քաղաքում։ Ստեփան Ալիխանյանի անվան տիկնիկային թատրոնում Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը 5 անվանակարգում պատվոգիր հանձնեց տաղանդաշատ երեխաներին։ Սիրելի ծնողներ, լավ նայեք երեխաներին, շատ երիտասարդ ընտանիքները դուք շատ երեխաներ ունենան, ես ասեմ, դրանից մեծ հարստություն կյանքում չկա։ Երեխան է երկրի հարստությունը, ընտանիքի հարստությունը, և դրանով մենք պետք է կարողանանք պարզենալ։ Փոքրիկները քաղաքապետարանի կողմից հանձնվեցին նաև նվերներ, նրան գրքեր ստացան Սամվել Բալասանյանի մակագրությամբ, քաղաքապետը անհոգմանկություն ցանկացավ։ Երեխայի համար, երբ որ մենք մեծացել ենք արդեն, ամենավառ և պայծառ հիշողությունը մարդու համար դա իր մանկությունն է։ Եվ այդ մանկությունը ինչքան ներքև է իջնում նախակրտարան, այդքան ավելի պայծառ է ու ավելի հիշողության մեջ մնայուն։ Ես կուզենայի, որպեսզի դուք ունենայիք լավ հիշողություն։ Տեսեք, մենք երկրաշարժ տեսանք, մեր երեխաները վրանների մեջ սովորեցին, ես ցանկանում եմ, որ այդպիսի բան չկրկնվի։ Ապա քաղաքապետ Սամվել Բալասանյանը ներկա գտնվեց կազմակերպված ցուցահանդեսին, շրջեց և մեծ տպավորությամբ դիտեց 11-ամյա Սուրեն Թադևոսյանի նկարները, հեղինակը Մերկուրովի անվան նկարչական դպրոցի Սան է։ Շատ շնորհալի աշակերտ է, իրոք արժանի աշակերտ է, լավագույն աշակերտ ճանաչվելու համար։ Ես ավելի շատ կսիրեմ նկարել բաներդ, հին նկարներդ, օրինակ 5 հումորվա նկարներ կսիրեմ, կամ գործեր կենցաղային թեմաներով կսիրեմ նկարել։ Յուրաքանչյուր երեխա, երբ որ անհատական ցուցահանդեսի է պատրաստում, անկախ են բանից, թե ինչ օր է դա, սրտի թրթիրով է սպասում այդ ամեն ինչը, և բնական է, որ հունիսի 1 հասկացողությունը կրկնապատկում է այդ ամեն ինչը, այդ ուրախությունը երեխաների պաշտպանության օրը։ Դրա համար մենք որոշեցինք, որ և որպես տրադիցիա արդեն լավագույն աշակերտ ներկայացնել դպրոցի կողմից, հարմար կդանք, որ Սուրենի աշխատանքների ցուցահանդեսը հենց ամսում 1-ին պետք է բացվի։ Սա Սուրեն Թադևոսյանի առաջին անհատական ցուցահանդեսն է, գեղեցիկ գույներով փոքրիկ իր մտահղացումները հանձնել է թղթին։ Բոլոր թեմաներն էլ հոգի առազատ են տղային, սակայն ավելի շատ ստեղծագործում է, ինչպես ինքն է ասում, կենցաղային թեմաներով, նրա աշխատանքների մի մասը այս պահին ԱՄՆ-ում են գտնվում։ Ներկայացված է 18 աշխատանք,
Պատկերացրեք ինքը շատ շատ աշխատանքներ ունի, անգամ աշխատանքներ էստեղ կան, որ Ամերիկայում մենք հովանավորողներ ունենք, բավական աշխատանքներ գտնվում են Ամերիկայում, այնտեղ էլ բարեկորդություն ենք մենք կատարում։ 11-ամյա Սուրենը ներկայացված աշխատանքներից յուրաքանչյուրի թեման ինքնուրույն է ընտրել, նկարել է այն, ինչը ցանկացել է, և գրեթե բոլոր ստեղծագործություններում էլ պատկերված է իրական կյանքը իրական գույներով և իրական արգելքներով։ Օրինակ ես նկարում եմ այդ արեստանոց թափնոց սխոզան, որովհետև շատ եմ սիրում այդ, որ կենցաղային թեմա է, շատ եմ սիրում։ Այնտեղ մի հատ Ալեքսանդրապոլ եմ նկարել ես, այդ հնությունը շատ եմ սիրում, էլի։ Համոզված եմ կդառնամ, նկարիչ վստահեցնում է Սուրենը, նպատակաուղված և վստահ քայլերով է պատրաստվում քայլել մեծերի աշխարհում 11-ամյա փոքրիկ գյումրեցին։ Հասմիկ Կարապետյան, Արմենու Հիմինասյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը եղել է քաղաքի նախակրթարաններում ծանոթացել երեխաների առօրյային։ Քաղաքապետը հիշել և համեմատականներ է անցկացրել նախկին և ներկա նախակրթարանների միջև։ Ըստ նրա, տարիներ առաջ երեխաները նախակրթարաններ էին հաճախում անվճար հիմունքով։ Հիմա էլ, եթե համայնքի բյուջեն թույլ տա, իրականացվի այդպիսի ծրագիր։ Ներկապահին անապահով համարվող որոշ ընտանիքների երեխաներ հնարավորություն ունեն անվճար այցելել նախակրթարան քաղաքապետարանի միջնորդությամբ։ Լրիվ ծրի կարողանանք ուղղակի անվճար լինի այդ ամեն ինչը, ճիշտ ասած կապված կլինի բյուջեից, եթե շատ հավաքագրում ունեցան, այսպեսի շատ մեծ գումարներ չէ, բայց թե խնդիրներ կա նախակրթարանների հետ կապված, պետք է ծրագիր կարողանանք իրականացնել, որպեսզի հնարավորինս բարեկարգ լինեն և լինեն այնպիսի նախակրթարաններ, ինչպիսին այսօր ես եմ եղել, մի 5 հատ լավ նախակրթարան ունենք։ Ասեմ, որ Գյումրու դպրոցների վիճակը շատ լավն է, հիմա եթե կարողանանք նախակրթարաններն այդ տնակներից հանել և ունենանք լավ շենքեր, բնականաբար աշխատում ենք, հիմա հիմնադրամի հետ էլ ոնցորթե աշխատում ենք, տարբեր կազմակերպություններ կան, աշխատում ենք, տեսնենք ինչ արդյունք կունենանք, կասենք։ Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը, Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանն ու պաշտոնատար այլ անձինք եղել են Գյումրու ծննդատանը։ Արիթը Հայկի ծնունդն է եղել, փոքրիկը 1988-ի աղետից հետո Շիրակի մարզում ծնված 50,000-երորդ երեխան է։ Նա ընտանիքի 3-րդ բալիկն է, առողջ և լույս աշխարհ է եկել 4 կիլոգրամ քաշով։ Ֆելիքս Ցոլակյանն ու Սամվել Բալասանյանը երեխայի ծնողներին 100,000 դրամ են հանձնել։ Հայկի համար մանկական սայլակն անձամբ Ֆելիքս Ցոլակյանն է ընտրել և գնել։ Նվերներ այլ կազմակերպություններից ու կառույցներից ևս փոքրիկը ստացել է։ Շիրակի մարզպետն ու Գյումրու քաղաքապետը անցել են ծննդատան հիվանդասենյակներով և հանձնել նվերներ ու ծաղիկներ նաև մյուս մայրիկներին ու փոքրիկներին։ Հյուրերը ներկա են գտնվել նաև կազմակերպված միջոցառմանը։ Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը շնորհակալագրեր է հանձնել ծննդատան լավագույն աշխատակիցներին նրանց բարեխիղճ աշխատանքի համար։ Շատ կարևոր է, որ արդեն մենք ունենք այն 50,000 երեխան, որը ծնվեց Աչալաբաստի երկրաշարից հետո։ Աստված ես երեխայի կարողություն, հայկի, կարգի մարդ դառնա, կարգի փղան դառնա։ Ուրեմն, բոլոր երեխաները, որ այսօր այս ծննդատանին անցել են շնորհվում, ես ցանկանայի, որ այն մայրերը, որ կարողանում են իմիջիայլ ունենալ բալիկներ, նրանք նոր երեխաներ ունենան, նոր զավակներ ծնվել մեր քաղաքում ու մեր երկրում։ Աստված բոլորիս հաջողություն տա, որպեսզի մենք այս երեխաների ուրախությունը կարողանանք լիարժեք նշել։ Թող ծնվեն շատ հայկեր, նարեկներ, Լիլիթներ, այսինքն այդ մոտայի անուններ թեկուզ ունենալով, այսօրվա ծրությամբ Գյումրին պետք է կարողանանք այնպես անել, որ պայմանները և լավ լինեն և աշխատատեղեր լինեն, ունենանք լավ քաղաք, որպեսզի որևէ մեկը չարտագաղթի։ Ես նույնպես շնորհավորում եմ բոլորիս այսօրվա այս լավ օրվա կապակցությամբ և ցանկանում մեր փոքրիկներին և այս նորացիներին ամենալավն ու բարին երջանիկ կյանք, խաղաղություն, առողջություն և ամենամեծ բարիքները։ Ցանկանում եմ բոլոր ընտանիքներին, բոլոր երեխաներին, որպեսզի երեխաները առողջ լինեն, որովհետև մեր ապագա սերունդներն են, բարնագային են, մեր գիտնականն են, մեր զինվորն են, կարևորում ենք, որպեսզի մեր սերունդը առողջ լինի և շատ հետարումով այը, մենք մեծ աշխատանքներ ենք նաև տանում, որովհետև բխում են այվ ես մասնագիտությունից։
Երեխաների պաշտպանության միջազգային օրվա խորհրդով հունիսի 1-ին Գյումրու Սայաթ-Նովա փողոցում անցկացվել է «Գունավորեն քաղաքը» խորագրով միջոցառում երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպության, հայկական Կարիտաս բարեսիրական հասարակական կազմակերպության, փոքրիկ իշխան և Արեկակ երեխաների ցերեկային խնամքի կենտրոնների ներկայացուցիչների ջանքերով։ Այս միջոցառումը նպատակ է հետապնդել Գյումրուն հաղորդել վառ գույներ։ Թատերական հրապարակում առողջական որոշակի խնդիրներ ունեցող երեխաների համար կազմակերպվել էր համերգ։ Միջոցառմանը մասնակցել է մոտ 95 երեխա, բոլոր ներկաները հնարավորություն են ունեցել համտեսել քաղաքի ամենամեծ տորթից։ Քաղաքը շատ մշակութային է, բայց միշտ ակնհայտ է, որ ինքը գունավոր չէ, անտած սևի մեջ է ու հիմնական նպատակը դա քաղաքի ինչ-որ մի մաս սկսել գունավորելն է։ Տեսնում ենք, թե ինչպես են երեխաները ուրախությամբ ներգրավել այս նախաձեռնության մեջ շատ անցորդ ներծնողներ։ Կարծես տոնը դարձել է կրկնակի այս գույների շնորհիվ, ես շատ ուրախ եմ, որ նախաձեռնությունը ստացվեց։ Փորձել ենք երեխաների օրը այսօր դարձնել առավել գունավոր, ուրախ։ Գյումրու Վարդանաճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնում կայացել է «Հազարան բլբուլ» մանկապատանեկան երաժշտական բեմադրությունների հանրապետական երկրորդ մրցույթ փառատոնի եզրափակիչ գալա համերգը։ 2013 թվականին այն անցկացվում է Գյումրիում, քանի որ մեր քաղաքը ճանաչվել է ԱՊՀ երկրների մշակութային մայրաքաղաք։ Գալա համերգի ժամանակ հայտնի են դարձել երկրորդ փուլը հաղթահարած 6 լավագույն ներկայացումները։ Հաղթող խմբերը պարգևատրվել են մրցանակներով և պատվոգրերով ու հանդես են եկել ներկայացումների մեկական հատվածներով։ Մյուզիկլը իր մեջ ներգրավում է և թատեր արվեստ, և երաշտ արվեստ, և պար արվեստ։ Նրանք պետք է և երկեն, միևնույն ժամանակ պետք է պարեն և խաղան, չափորիշիչները այդպես։ Այն տեղերը, որոնք որ զբաղացրեցին հիմա այդ խմբերը, 6 մրցանակները, ուրեմն մեր պահանջները լրիվ բավարար են, որտեղ ղեկավարները շատ գրագետ ձևով էին աշխատել և հասցրել էին այն գագաթնակետին, որ նույնիսկ մենք զարմացած մնացինք, որտեղ անցած տարի այդպես չէր և մի տարի անց մենք նկատեցինք մեծ աճ։ Օրը կրկնակի տոնական էր Շիրակի մարզի տարբեր համայնքների փոքրիկների համար։ Բեռլին արթյուրանոցային համալիրի տնօրինության նախաձեռնությամբ միջոցառումների ծիածան ծրագրի շրջանակներում Գուսանագյուղ համայնքի փոքրիկները գյուղում գործող Այվազ ցուցասրահում իրենց ձեռքի աշխատանքներն են ներկայացրել։ Բազմաթիվ երանգներով ու գույներով փոքրիկներն իրենց հայրենի գյուղն էին պատկերել։ Ցուցահանդեսից հետո փոքրիկները Գյումրիում միացել են իրենց հասակակիցներին և նշել իրենց օրը՝ երկպար և ևս մեկ նկարների ցուցահանդես։ Այս ամենը փոքրիկները վայելեցին Գյումրու Բեռլին արթյուրերի տան բակում։ Գուսանագյուղի փոքրիկների ձեռքի աշխատանքներն են ընդամենը 3 ամիս առաջ գյուղում բացված մեծ արվեստագետ Այվազ Ավոյանի անունը կրող ցուցասրահն է սա, որտեղ երեխաները կերպարվեստի դասեր են առնում նկարիչ Հակոբ Հովանիսյանից։ 3 ամիս անց տեսնում ենք այս հրաշալի ցուցահանդեսը։ Ես ողջունում եմ բոլորին, և մեր աշակերտներին, և նրանց ծնողներին, և կազմակերպիչներին։ Չկա աշխարհագրություն, չկա տարածք, կան երեխաներ, որ գյուղի երեխաները նույնչաց տաղանդավոր են և շնորհալի քաղաքի երեխաների պես։ Դուք ինքներդ այսօր տեսաք շատ անմիջական, անկեղծ, մաքուր, իրենց աշխարհայացք ունեցող երեխաները։ Գյուղը ճիշտ է, յուրահատկությունը շատ յուրահատուկ է, յուրահատուկ գույներ ունի, նաև մարդիկ, տաղանդավոր մարդիկ, տաղանդավոր երեխաներ, բայց շատ կարևոր է ճիշտ կազմակերպումը և ունենալ ուսուցիչ, Հակոբ Հովանիսյանի պես ուսուցիչ, որը իրոք իր ոչ միայն ինքը սովորեցնում է նկարել կամ գույներ, ինքը հակառակը չի խանգարում երեխաներին մնալ անհատներ։ Ինքը տվել է ամեն ինչ այս երեխեքի, որոնց ակնայք է այս երեխեքի դրանքը, մենք տեսնում ենք և հիանում ենք։ Նկարելը բուղի կարուցը, ինչ
ինչպես են մարդիկ ոստան հանում, ինչպես են տրակտորները տանում դաշտերը, որպեսզի ցանեն։ Ցուցահանդեսի ավարտից հետո արվեստագետ փոքրիկների համար տոնը չավարտվեց, նրանք շարժվեցին դեպի Գյումրի, ճանապարհին նկարելով ոչ թե թղթի, այլ ավտոբուսի պատուհանների վրա։ Նրանք միացան Բեռլին արտ հյուրերի տան բակում կազմակերպած միջոցառման մասնակիցներին։ Գյումրու գեղագիտական կենտրոնի փոքրիկներն են իրենց հրաշագործ պարով ուրախացնում ներկաներին, օրը փոքրիկների համար իրական տոնի վերածելով։ Բացի երկու պարից փոքրիկները տարբեր խաղերով իրենց կարողություններն ու ունակությունները ցուցադրեցին։ Բեռլին արտ հյուրանոցում նաև նկարների մեկ այլ ցուցահանդես կայացավ։ Արեգակ ցերեկային կենտրոնի Գուսանագյուղի Հացիկի ու Փանիկի փոքրիկների նկարներն են ներկայացված։ Նկարներում բազմաթիվ գույներով փոքրիկները իրենց մանկական պատկերացումներն ու երազանքներն են ներկայացնում։ Հունիսի 1-ը իրենց համար մի հրաշալի օր է, քանի որ իրենք մասնակցում են բոլոր մյուս երեխաների նման գեղեցիկ միջոցառման, որ կազմակերպել է Բեռլին արտ կենտրոնը, եւ նաեւ ունեն իրենց ձեռքի աշխատանքները, որ ցուցադրվում է մյուս բոլոր երեխաների աշխատանքների հետ։ Ուզենայի մեր բարձրաբերձ բարձրուկներում նստած այրերին հիշեցնել, որ երեխաները դրանք իսկապես մեր ապագան են, եւ երեխաները այս երկրի շարունակողներն են, եւ եթե մենք այսօր շատ տեղ ենք տալիս գեղագիտական կրթությանը, դա պատահական չէ, որովհետեւ մեր ազգի հարստությունը դա մշակույթն է, մենք ուրիշ ոչինչ չունենք։ Սրանք փոքրիկների առաջին ձեռքբերումներն են, նրանց երջանիկ դեմքերն էլ խոսում են այն մասին, որ օրը ստացվեց դարձավ տոն, որի մասին նրանք երբեք չեն մոռանա։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը հունիսի 1-ին հյուրընկալել է Բելաստոկի քաղաքապետ Տադեուշ Տրուսկոլսկասկին պատվիրակության մյուս ներկայացուցիչներին։ Զրույցի ընթացքում Տրուսկոլսկին ներկայացրել է իր քաղաքը։ Ֆելիքս Ցոլակյանը նշել է, որ Շիրակի մարզի կարևորագույն խնդիրը աշխատատեղերի բացակայությունն ու արտագաղթն է։ Բելաստոկից ևս շատ են գնում, հատկապես Գերմանիա, Անգլիա և Բելգիա։ Մենք փորձում ենք կանխել դա, մեզ մոտ էլ դա անհանգստացնող խնդիր է, ավելացրել է Թադեուշ Տրուսկոլսկին։ Վերջինս հրավիրել է Շիրակի մարզպետին և Գյումրու քաղաքապետին մասնակցելու սեպտեմբերին Բելաստոկում կայանալի կոնֆերանսին։ Հանդիպման ավարտին Լեհաստանի պատվիրակության անդամները խորհրդանշական նվերներ են հանձնել Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանին։ Հունիսի 1-ին Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը և Բելաստոկի քաղաքապետ Թադեուշ Տրուսկոլսկին ստորագրել են համագործակցության համաձայնագիր։ Իրադարձությանը ներկա է գտնվել նաև Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը։ Բելաստոկը այսուհետ համարվում է Գյումրու քույր քաղաքը։ Համագործակցության համաձայնագրի ստորագրումը մեկ նպատակ է հետապնդել, այն է զարգացնել կապը երկու քաղաքների միջև, նպաստել մշակութային երկխոսության ձևավորմանը, սպորտի զարգացմանը։ Փաստաթղթի ստորագրումից հետո հնչել է երկու երկրների օրհներգերը, որով էլ ազդարարվել է բարեկամության սկիզբը։ Սկզբից надо сделать маленькие шаги, а потом Սկզբից պետք է փոքր քայլեր անել, հետո մեծ, կարծում եմ, թե Գյումրին, թե Հայաստանը լավ են զարգանում։ Նրանք հիմա ունեն ընկերներ նաև Լեհաստանում եւ Եվրոպայում։ Եվրոպան լավ է մտածում այն երկրների մասին, որոնք Եվրամիության կազմում են։ Մինչ համաձայնագրի կնքումը հյուրերի ներկայությամբ Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանն ու Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը համատեղ կարմիր ժապավեն են կտրել։ Բացվել է կառույցի երրորդ հարկի մի հատվածը, 520 քառակուսի մետր ընդգրկող տարածքն ամբողջությամբ վերանորոգված է։ Այդ աշխատանքների իրականացման համար 31 միլիոն 500 հազար դրամ է ծախսվել։ Բացի աշխատասենյակներից այստեղ դահլիճ ևս կա, որտեղ հետագայում կանցկացվեն ավագանու նիստերը։ Եթե նույնիսկ հասցրեցենք, ճիշտ լավ հավաքագրում եղավ, փաստորեն նիստերի տալիչը նույնպես կսկսենք, ուղղակի այնտեղ Մինաս Ավետիսյան նկարի հետ կապված խնդիր ունենք, հիմա այդ երրորդ մասը պետք է վերականգնենք, որպեսզի նորից բարձրացնենք, գիտեք, իր համապատասխան այդ հեծանի վրա, եւ եթե կարողացանք հասցնել, այնտեղ կսկսենք, որպեսզի նորմալ նիստերի տալիչ ունենանք, կարողանանք աշխատել։ Դե ամոթ էր, ասում եմ, կաբինետում ավագանու նիստեր ենք հասկացնում, կոնե հիմա ինչ-որտեղ մի բանի կնմանվի, այսինքն ինչ-որտեղ աշխատանքային, ասում եմ, ռիթմը կսկսվի։
Հունիսի 1-ին Հանրապետության քննական կենտրոններում մեկնարկել է միասնական քննությունների առաջին փուլը։ Դիմումատուների թիվը շուրջ 15,000 է։ Միասնական քննությունների նվազագույն դրական միավորը փոփոխության չի ենթարկվել, այն կրկին 7.5-ն է։ Դիմորդներն առաջին քննությունը հանձնել են ռուսաց լեզու առարկայից։ Շիրակի մարզում այս առարկայից հայտ ներկայացրած 92 դիմորդից Գյումրու թիվ 21 դպրոցի քննասենյակում ներկա եղել 83-ը։ Քննական թեստերը կենտրոնը ստացել է Արարատ բանկի մասնաճյուղի միջոցով։ Բանկից վերցրել են քննական թեստերը ժամը 7:30։ Դիմորդների մուտքը ապահովել ենք ժամը 8-ից սկսած։ Քննական թեստերը բացվել են 9:30, բաժանվել են եւ 9:45 արդեն երեխաները սկսել են քննություն։ Քննությունը տևում է 2.5 ժամ։ Քննության ընթացքում խախտումները քննական կենտրոնի ղեկավարի եւ դիմորդների չեն գրանցվել։ Ամեն ինչ ընթացել է համապատասխան կարգի։ Ռուսաց լեզվի միասնական քննության ժամանակ այս տարի որպես նոր արարություն կործացվել է շտեմարան։ Դրա վերաբերյալ դիմորդների կարծիքները տարբեր են։ Շտեմարանը իմ կարծիքով կարիք չկար, որովհետեւ առաջ ավելի հեշտ էր քննությունները, հիմա շտեմարաներով կարծես զուբրիտ են կանում ամեն ինչ։ Ռուսաց լեզվի իմացությունը պետք է, համար շատ հեշտ էր ինձ համար, տեստերը լավ հեշտ էին։ Նախ պրակտիկա էր շտեմարանը, բայց սխալները շատ էին, լավ կլներ շտեմարաններ մի հատ նախ սկզբից նային, հետո նոր հրատարակեին։ Բաժիցներ կային, որոնք առանց մտածելու կարող էր գրել, հիշելով։ Շտեմարանը սխալներ կային հիմնականում, բայց թե պետք էր հիմնականում այդ շտեմարանները։ Քննության ընթացքում ծնողները հետևել են դպրոցի մուտքի մոտ շարժական էկրանի օգնությամբ։ Էկրանի արտացոլանքը, սակայն, ոչ բոլորին է գոհացրել։ Նրանց խոսքերով քննասենյակների վերջին նստարանները զբաղեցրած դիմորդները չեն երևացել, պայմանավորված քննասենյակներում տեղակայված տեսախցիկների դիրքից։ Այս կամերաների վիճակը ճիշտ չէ։ Դասավորությունը դրված ինչ բոլորը չեն կարող տեսնել իրենց երեխաներին։ Խավար է, հետևի նստածները չեն երևա։ Ծնողները դժգոհում են, մենք չեն կարող ապահովել յուրաքանչյուր երեխայի անհատական դիտումը ծնողի կողմից։ Մենք դա չենք կարող ապահովել։ Ընդհանուր լսան է, եթե ցուցադրվում է, ամեն ինչ կարգին է, դա ուրեմն ապահովել ենք դա, իսկ յուրաքանչյուր երեխայի անհատական տեսնել չեն կարող բնականաբար, եւ մենք էլ չենք կարող ապահովել դա։ Արդյունքները քննական կենտրոններում կփակցվեն 5 օր անց, դրանք հրապարակելուց 24 ժամվա ընթացքում կմեկնարկի բողոքարկման գործընթացը։ Բացակայտի մարդները կնահատման եւ տեստավորման կենտրոն գրավոր տեղեկանք ներկայացնելուց հետո իրավունք ունենան մասնակցել քննությունների լրացուցիչ փուլին։ Անի Մկրչյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Հունիսի 1-ին ժամը 15:50-ից 16:00-ն ընկած ժամանակահատվածում կարկտահարությունից վնասվել են Արմավիրի մարզի Տալվորիկ, Նոր Արմավիր և Շիրակի մարզի Անիպեմզա գյուղերի գյուղատնտեսական նշանակության տարածքները։ Վնասի չափերը ճշտվում են։ Հունիսի 1-ին ժամը 1:10-ին շտապօգնության կայանից ոստիկանության արթիկի բաժնում հաղորդում է ստացվել, որ արթիկ քաղաքի Լմբատ առաջին թաղամասի 36 շենքի բնակարաններից մեկում հանկարծամահ է եղել տանտիրուհին, Ռուսաստանի Դաշնության քաղաքացի 1986 թվականին ծնված Ցողի Կայվազյանը։ Ոստիկանության ծառայողների ձեռնարկած միջոցառումներով պարզվել է, որ նույն օրը ժամը 1-ի սահմաններում բնակարանում Խանդի հողի վրա ծակած վիճաբանության ժամանակ Ցողի Կայվազյանին խեղդամահ է արել ամուսինը 1976 թվականին ծնված Արտյոմ Ղն։ Արտյոմ Ղն ձերբակալվածը կատարվում է նախաքննություն, այս մասին տեղեկացնում է ոստիկանության պաշտոնական կայքը։ Երևանի կենտրոն և Նոր Քմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում դատավոր Գագիկ Պողոսյանի գլխավորությամբ տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության նախագահի նախկին թեկնածու Վարդան Սեդրակյանի գործով հերթական դատական նիստը։ Նախորդ նիստին ամբաստանյալ Խաչատուր Պողոսյանի պաշտպան Լյուդվիկ Ավետիսյանը միջնորդություն էր ներկայացրել դատարան, ապահովելու գործով տուժող ԱԻՄ նախագահ Պարուշ Հայրիկյանի ներկայությունը դատական նիստերին։ Դատարանը մասնակի բավարարելով միջնորդությունը Պարուշ Հայրիկյանին հրավիրել էր հաջորդ դատական նիստին։ Սակայն Պարուշ Հայրիկյանն ունիսի 1-ին չի ներկայացել դատարան։ Նրա փաստաբան Լևոն Բաղդասարյանը ներկայացրել է Կարմիր Խաչ վերականգնողական կենտրոնի տրամադրած տեղեկանքը, ըստ որի մայիսի 17-ից Պարուշ Հայրիկյանը բուժվում է տվյալ հաստատությունում։ Փաստաբանը տեղեկացրել է նաև, որ բոլոր վկաների ցուցմունքներից հետո Պարուշ Հայրիկյանը, եթե ի վիճակի լինի, կներկայանա դատարան։
Սերժ Սարգսյանն հունիսի 1-ին ընդունել է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նախագահ Ժան-Կլոդ Մինյոնին եւ հրախորհրդի անդամակցությունից 12 տարի հետո Հայաստանի կողմից կազմակերպության նախագահությունը ստանձնել է հանրապետության նախագահը մեծ պատիվ եւ պատասխանատվություն է համարել մեր երկրի համար։ Հանդիպմանն անդրադարձ է եղել Եվրախորհրդի անդամակցությամբ Հայաստանի ստանձնած պարտավորությունների կատարման ընթացքին մի շարք ուղղություններով մինչ այժմ իրականացված եւ ընթացիկ բարեփոխումներին։ Եվրախորհրդի նախարարների կոմիտեում Հայաստանի նախագահության շրջանի գերակայություններին, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման գործընթացին ու տարածաշրջանային իրավիճակին։ Լուիզիանա նահանգի օրենսդիր մարմնի կողմից Արցախի Հանրապետության անկախության ճանաչումը սադրանք է եւ միտված է վնաս հասցնել Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացին։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Էլման Աբդուլաևը եւ հերթական անգամ հավելել, որ այս ամենի հետևում կանգնած է հայկական սփյուռքը։ Հիշեցնենք, Լուիզիանա նահանգը մայիսի 31-ին դարձել է ամերիկյան 4-րդ նահանգը, որը ճանաչել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ ԱՄՆ կոնգրեսին եւ նախագահ ինել կոչի արվել նույնպես աջակցել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման եւ ժողովրդավարության իրավունքին ու նրա ներգրավվածությանը միջազգային հանրության ջանքերին Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացում։ Հունաստանում Վարչապետ Անտոնի Սամարասի գլխավորած խոշոր նոր ժողովրդավարություն խորհրդարանական խմբակցությունը խորհրդարանը ներկայացրել ցեղասպանության եւ հոլոկոստի հերքումը քրեականացնող օրինագիծ։ Նրանք, ովքեր կան խամտածված, հրապարակավ, բանավոր կամ մամուլի, համացանցի կամ որևէ այլ միջոցով կսատարեն կամ կթերագնահատեն ցեղասպանության, հոլոկոստի եւ նացիզմի հանցագործությունների ծանրությունը, կպատժվեն 3 ամսից մինչեւ 3 տարվա ազատազրկմամբ կամ էլ կտուգանվեն 5-ից մինչեւ 20,000 եվրոյով։ Նմանատիպ պատիժը նախատեսված նաև նրանց համար, ովքեր հրահրում կամ որևէ այլ կերպ բռնության կամ ռասայի, մաշկի գույնի, կրոնի, ծագման, ազգային պատկանելության պատճառով ատելության կոչեր են անում, ինչպես նաև նրանց, ովքեր մասնակցում են ռասիստական ակցիաների կազմակերպմանը։ Թուրքիայի տարբեր քաղաքներում ցույցեր են տեղի ունենում ընդդեմ Ստամբուլի կենտրոնում գտնվող Թաքսիմ հրապարակին կից Գեզի Այգին հատելու որոշման։ Ոստիկանությունն արդյունքաբեր գազ եւ ջրի շիթեր է կիրառել Թաքսիմում հավաքված ցուցարարներին ցրելու համար։ Էկոլոգիական թեմաներին վերաբերող պաստառներ բարձրացած ցուցարարները ժամերի ընթացքում ներկայացրել են քաղաքական պահանջներ, մասնավորապես վարչապետ Ռեջեփ Թայիպ Էրդողանի հրաժարականը։ Երիտասարդ ակտիվիստները Էրդողանի կառավարության մեթոդները որակել են ավտորիտար։ Միացյալ Նահանգները եւ Միության արդեն դատապարտել են ցույցը ցրելու դաժան մեթոդները եւ հիշեցրել խոսքի ազատության, ազատ հանրահավաքների ապահովման անհրաժեշտության մասին։ Ստամբուլում եւ Անկարայում, որտեղ բնապահպանական բնույթի բողոքի ակցիաները շարունակվում են արդեն 5-րդ օրը, նոր բախումներ են տեղի ունեցել ցուցարարների եւ իրավապահների միջեւ։ Ստեղծվել է մի իրավիճակ, որը որոշ լրատվամիջոցների գնահատմամբ հուշում է, թե ցույցերը Թուրքիայում համազգային բնույթ են ընդունել։ Ստամբուլում մասնավորապես արցունքաբեր գազ ու ջրաշիթեր են կիրառվել բազմահազարանոց ամբոխի դեմ, որը փորձել է անցնել Բոսֆորի կամուրջը, Եվրոպայի եւ Ասիայի սահմանագիծը։ Մարդկանց ճնշելու համար Ստամբուլը բերվել լրացուցիչ զինու ժանկամայինպիսի եռավոր վայրերից, ինչպիսին է Անտալիան։ Զինված ուժերի դեմ ցուցարարները վառվող նյութերով շշեր ու քարեր են կիրառել, հրապարակին կից փողոցում էլ բարիկադներ կառուցել։ Որոշ սոցկայքեր առավոտյան տեղեկությունը էին տարածել, թե բախումների հետևանքով 4 մարդ է զոհվել, ինչը սակայն դեռևս հստակ չի հաստատվել։ Իսկ Անկարայում մարդիկ դուրս էին եկել համերաշխության երթի վանկարկելով դիմադրություն ամենուր ամենտեղ Թաքսիմի։ Թուրք բնապահպանները հանդես են գալիս Թաքսիմ հրապարակին կից գազի զբոսայգում առևտրի կենտրոնի շինարարության դեմ։ Իշխանությունները պնդում են, որ շինարարական աշխատանքները տարվում են Ստամբուլի երթևեկությունը թեթևացնելու նպատակով։ Բռնությունները արդեն դատապարտել են միջազգային իրավապաշտպան կազմակերպությունները։ Չնայած դրան, վարչապետ Ռեջեփ Թայիպ Էրդողանը հայտնել է, որ շինարարությունը շարունակվելու է։ Ցուցարարները դեռ նախորդին ասել էին, որ իրենց երկրում չկա խորհրդարան կամիայն Էրդողան, իսկ ցուցարարների դեմ գազի գիրառման համար նրան հրճակել են գազի մարտ։ Ադրբեջանական տրենդ լրատվական գործակալության համաձայն այս զարգացումների առիթով ուժեղացվել է Ստամբուլում Էրդողանի տանավտանգությունը։ Այնտեղ ճրցան սարքերով զինված զինվորականներից բացի նաև հրշեջ հաշվարկներ են հերթապահում։ Նարա Մելքոնյան, Ազդարար։ Սիրական Հալեբ քաղաքը շարունակում է մնալ հակամարտության կիզակետում եւ զոհերի թիվն աստիճանաբար աճում է։ Տեղեկություն է ստացվել երկու հայ զոհի մասին։ Նրանցից մեկը, Հարութ Բալաբանյանը, մայիսի 26-ին ռումբի պայթյունի հետևանքով ստացած վնասվածքներից հետո չի կարողացել ուշքի գալ եւ հիվանդանոցում մահացել է, իսկ Համբարձում Այվազյանը, ով գտնվում էր Հալեպի կենտրոնական բանտում, սպանվել է սիրացի ապստամբների կողմից բանտի վրա իրականացված հարձակման ժամանակ։
Ամերիկայի Միացյալ Նահանգների Օկլահոմա նահանգում մոլը գնաց փոթորկին զոհը գնացել նախնական տվյալներով 6 մարդ զոհվածներն այդ պահին գտնվում էին մեքենաների մեջ նրանց թվում է մեկին իր երեխայի հետ ինչպես հայտնում է նահանգի ոստիկանությունը առաջին հարվածը վրա է հասել Էլրինո քաղաքի վրա որից հետո շարժվել է դեպի նահանգի մայրաքաղաք Օկլահոմա Սիթի ինչպես նաև Մուստանգ եւ Մուր քաղաքներ փոթորիկը ուղեկցվում է հորդարատանձրևներով քամու արագությունը հասնում է վարկյանում 40 մետրի տարեշքաբերել է տասնյակ տներ եւ մեքենաներ 1000 տուն այս պահին հոսանքազրկվել է, գրում է Իտարտասը։ Տեղի նորություններից Գյումրին Հանրապետության 3-րդ փոշոտ քաղաքն է։ Այստեղ կանաչ գոտիների արկայությունը մեծ նշանակություն ունի։ Գյումրու քաղաքապետարանը ծառերի, թփերի ու սացիլների տնկում իրականացրել է ըստ բնապահպանի, սակայն առանց ոռոգման ցանցի անցկացման դրանց հետագա պահպանումն անհնար է դառնում։ Մոտավորապես 30 տարեկան այս բարդին իր տարիքին համապատասխան էլ պատմություն ունի։ Արագած փողոցի շինաշխատանքներից հետո այն մնացել էր ճանապարհի մեջտեղում, բնապահպանների ջանքերով մայթեզրի քարերով առանձնացվել էր։ Մի քանի ամիս առաջ էլ մթնշաղին կտրվելու չար բախտին է արժանացել։ Ծառը կտրողին այդպես էլ գտնել չի հաջողվել, դրանից հետո էլ կեղևն են քերել, սակայն սղոց իր ծև գործը ամբողջությամբ չի արել ու բարդին կրկին կանաչել է այս գարուն։ Քաղաքում նման դեպքեր հաճախ են պատահում, ասում է բնապահպան Գևոր Պետրոսյանը։ Էական տարբերություն կանաչ տարածքների ստեղծման, զարգացման, պահպանման քաղաքականության մեջ այսօր չունենք։ Գյումրու քաղաքապետարանի ուժերով այս տարի մոտավորապես 2000 հատ վարդի թուփ ու 7000 տուն կետնկվել։ Պատասխանատուները վստահեցնում են, որ դրանք 95% կպչողականություն կապահովեն, բայց սացիլները պահպանելու խնդիր կա։ Դրանք ջրցան մեքենայով ջրում են, սակայն այդ ամենը բավարար չէ։ Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը խոստացել է ջրցանների թիվը ավելացնել։ Քաղաքապետը կառույցի բաժինների պետերի հետ անմիջական մասնակցություն է ունեցել կանաչապատման գործում։ Բայց կանաչապատում այսօրվա դրությամբ այն չէ, ինչ որ մենք կուզենք, բայց լավ է, չեղած տեղից էսիկ մեծ գործ է։ Եթե մենք մի 2000 ծառ կդրենք քաղաքում չորացած կամ ծերացած, մեր հասարակական կազմակերպությունները գլոխ են բարձրացնում, թե ծառերը ինչի կդրվեցին։ Թույլտվություններ են տրվում ծառերի հատման, ծառերի այդման խորը, որը կարծում եմ չհիմնավորված են, համանավանդ այսօրվա պայմաններում, երբ որ Գյումրին Հայաստանի 3 ամենափոշոտ քաղաքներից մեկն է։ Վարդանանց հրապարակի եղևնեների հանման հարցն է կրկին գլուխ բարձրացրել այս գործընթացի իրականացման համար կան տարակարծություններ, ոմանք դրանց հատումը աննպատակ են համարում, ոմանք անհրաժեշտություն։ Ըստ ինձի եղևնին համար ավելի քեղեցիկ կլինի, որտեղ մի եղևնու կակատային մասը եղավ 7 տարի կդրված է, փակել է ճարտարապետական տեսքը։ Եղևնիներն ընդհանրապես մեր հրապարակում այնքան էլ լավ ազդեցություն չեն տողնում, դու պատկերացրեք, որ եղևներ ավի մեր հրապարակի շենքերի ճակատները, երբ որ բացվեն, մենք ավելի ամբողջական ճարտարապետական համալիչ կունենանք, և եղևնիները ընդհանրապես քաղաքաշինական միջավայրի ծառեր չեն։ Եղևնիները մնում են քաղաքաշինական ու ճարտարապետական թիվ 1 խնդիրը մեր քաղաքում, սա սկսել է զարմացնել։ Ինչն է պատճառը, որ էլի թողած մյուս բոլոր խնդիրները եղևնացավը շարունակվում է։ Այն որ կանաչ տարածքներում ապօրինի շինությունների օրինականացումներ եղել են, վստահ եմ, ասում է բնապահպան Գևորգ Պետրոսյանը։ Այս նպատակով անգամ բնապահպանների հետ առաջարկությամբ է հանդես եկել, փորձ է կատարվել որոշ չափով կանխել գործընթացը։ Առաջարկել ենք կանաչ տարածքների պահպանման նպատակով կանաչ տարածքներում տեղադրված տարբեր օբյեկտների համար սահմանել ավելի բարձր սագագներ։ Դա չի ընդունվել որպես առաջարկություն։ Մենք արդեն կանգնած ենք որոշակի փաստի առաջ, որովհետև շատ կանաչ տարածքներ, որոնք արդեն մասսայական կառուցապատում ունեն, արդեն շրջադարձերի չեն, դժվար թե մենք կարողանանք նորից կանաչ տարածքների վերազել։ Դրա համար մենք նախապատրաստել ենք արդեն նախագիծ, արդեն առաջադրանքը կա, որպեսզի քաղաքի գլխավոր հատակագծում և կոդեորբան հատակագծում որոշակի փոփոխություններ կատարենք։ Գյումրու բուսաբանական այգին կանաչապատման համար նախատեսված ամենալավ գոտին է կամ բնական աղբյուրներ, սակայն տարածքը բնակեցված է։ Տնակները բոլորը այդտեղ տեղավորվել են երկրաշարժից հետո անոտևանների կողմից, կամաց ազատվել է տարածքը։ Բայց տարածքի ազատվելուց հետո էլ պատասխանատուները վստահ չեն, որ կկարողանան ամբողջությամբ վերականգնել այգին մեծ ծախսերի հետ է կապված։ Այս ամենն էլ թե երբ իրողություն կդառնա, չեն կարող ասել։ Մի բանում սակայն և բնապահպանները և պատասխանատուները համակարծիք են. կանաչ գոտիների թվի ավելացումը Գյումրու համար անհրաժեշտություն է։ Նազել Էլբակյան, Արմենու Հիմինասյան, Արթուր Մարկարյան, ազդարար։
Մարզական լուրեր։ Գյումրու շախմատի ֆեդերացիայի նախաձեռնությամբ արագ շախմատի յուրատիպ մրցաշարը անցկացվել նվիրված երեխաների պաշտպանության միջազգային օրվան։ Մասնակիցների թվում են եղել ոչ միայն մեր քաղաքի երկու դպրոցների առաջատարսաները, այլև Գյումրու տարբեր տարիների մեծահասակների չեմպիոններն ու ճանաչված մի շարք մարզիչներ։ Գյումրու շախմատի ֆեդերացիայի նախագահ Մամվել Գևորգյանն արդեն 10 տարի շարունակ տարբեր նախաձեռնություններով է հանդես գալիս, որի հիմքում ընկած է շախմատն առանց տարիքային սահմանների գաղափարը։ Այս մրցաշարն առանձնացավ ոչ միայն 10-ական րոպե տևողությամբ արագ շախմատի մրցաձևով, որտեղ 56 մասնակիցներից յուրաքանչյուր 9 անգամ նստեց խաղատախտակի մոտ, այլև բացի քաղաքի շախմատի երկու դպրոցների առաջատար սաներից, մրցումների մասնակցեցին ճանաչված շատ շախմատիստներ ու մարզիչներ։ Թե Տիգրան Պետրոսյանի անվան շախմատի դպրոցի ուսմասվար Դավիթ Մկրտչյանը և թե միջազգային վարպետ Ֆիդեի մարզիչ, միջազգային կարգի մրցավար Վահագն Խաչատրյանը կարևորեցին նախև առաջ մասնակիցների արագ խաղալու ունակությունները։ Արագ շախմատը ընդհանրապես տալիս է հենց արագ բառը նշանակում է արագություն, իսկ արագությունը պահանջում է արագ մտածել։ Այսինքն այդ սահմանափակ 10 րոպե ժամանակի ընթացքում հատվածի մեջ պետք է դու կարողանաս ճիշտ քայլեր կատարես։ Իսկ երբ հանդիպում ես ավելի փորձառու շախմատիստների հետ, բնական է այստեղ ավելի հետաքրքիր է դառնում պայքարը երեխաների հետ կապված։ Շախմատը ավելի տեսարժան է եւ ավելի հաճույքով են բոլորը մասնակցում, եւ մեծերը եւ փոքրերը, եւ ինչ որ չափով կարելի է լավ որպես մարզական փորձեր լինի երեխաների համար, որոնք հետո ավելի լավ կխաղան ավելի լուրջ շախմատ։ Մրցումների մասնակցեցին Եվրոպայի աղջիկների անցած տարվա գավաթակիր Անի Իվանյանը, Հայաստանի պատանիների փոխ-չեմպիոն Կարեն Հովանիսյանը, մրցանակակիր Նադեժդա Խաչատրյանը, մինչև 18 տարեկանների բրոնզե մեդալակիր Նորայր Թորոսյանը, Հայաստանի պատանեկան առաջնության կիսա եզրափակիչ փուլի հաղթող Մամիկոն Ղարիբյանը, նրա տաղանդաշատ քույրը Մանեն ու բազմաթիվ խոստումնալից այլ շախմատիստներ։ Ուրախալի էր նրանց կողքին տեսնելը քաղաքի բազմակի չեմպիոն Սիմոն Մկրտչյանին, Սետրակ Մաթևոսյանին, Արման Ավդալյանին, բազմապորս Գարեգին Էմիքսեսյանին, Անժելա Ադիբեկյանին եւ շատ այլ մարզիչների, որոնց այդ խաղալով ավելի արագ է կատարելագործվում պատանի հերթապողը։ Գյումրու շախմատի ֆեդերացիայի նախագահ Մամվել Գևորգյանը նշեց, որ երեխաների պաշտպանության միջազգային օրվան նվիրված շախմատային ստուգատեսները տարբեր տարիների տարաբնույթ են եղել եւ միշտ էլ ֆեդերացիան առաջնորդել է բոլորին խաղալու հնարավորություն տալու սկզբուկով։ Եվ որ Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանի մարզային ֆեդերացիայի նախագահ լինելու հանգամանքը միայն կնպաստի բազմատիվ ծրագրեր արագորեն կյանքի կոչելուն։ Սամվել Աղանյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։ Վրաստանի սպորտի փոխնախարար Զուրաբ Այզամա Պարաշվիլին հայտարարել է, որ վարչապետ Բիզինա Իվանիշվիլին պատրաստ է 16 միլիոն եվրո տրամադրել շախմատի 2018 թվականի Օլիմպիադան անցկացնելու համար։ Տեղեկացնում է Գրուզիա Օնլայնը։ Հունիսին Թբիլիսիում տեղի կունենա Գրան Պրի մրցաշարը, 2015-ին մենք ընդունենք երեխաների համաշխարհային Օլիմպիադան, իսկ 2016 թվականին համաշխարհային ինտելեկտուալ խաղերը։ Եվ վերջում տեղեկացնենք, որ հունիսի 3-ից Ազդարար լրատվականի ժամը 18-ի թողարկվում կոմա կարող եք հետևել ժամը 17:30-ին։ Այսքան այժմ մաղթում եմ հաճելի օրեն անցկացնել կիրակնորիա հանգիստ հաջողություն եւ ամենայն բարիք։